ապրիլի 25-ին տիեզերքը կժպտա մոլորակների օգնությամբ։ Աստղագետները հայտնում են հազվագյուտ եւ հետաքրքրաշարժ երկնային երևույթի մասին, որը տեսանելի կլինի ապրիլի 25-ի լուսադեմին։ Եթե երկինքն անամպ լինի, իսկ հորիզոնը պարզ, տիեզերքի սիրահարները բացառիկ հնարավորություն կունենան տեսնելու տիեզերական ժպիտը։ Վեներան եւ Սատուրնը կլինեն աչքերը, իսկ կիսալուսինը բերանը։ Ապրիլի 25-ին այս երեք երկնային մարմինները միմյանց չափազանց մոտ կլինեն։ ՆԱՍԱ-ն իրադարձությունը ներառել է ամսվա ամենահետաքրքիր տիեզերական երևույթների ցանկում։ Տեսարանը դիտելու համար աստղագետները խորհուրդ են տալիս նայել դեպի արևելք, մի վայրից, որտեղ նվազագույն լուսային աղտոտվածություն կա։ Մասնագետներն ասում են, որ երկնքում տեսանելի կլինի մեկ այլ մոլորակ ևս՝ Մերկուրին։ Այն կարող է կարճ ժամանակով հայտնվել եռյակի տակ։ Ուստի բացմի թողեք տիեզերական ժպիտը տեսնելու հնարավորությունը։ I know you're somewhere out there, somewhere far away. I want you back. My neighbors think I'm crazy, but they don't understand. You're all I had, you're all I had. Հասմիկ Մարտիրոսյան, Ռադիո Լուր։ At night when the stars light up my room, I sit by myself talking to the moon, trying to get to you.